արդյոք որոշ հոգևորականների այս հայտարարությունները չեն կարող ազդել բացասաբար։ Վարչապետը ճիշտ ուղղության վրա է, եթե ունեմ երկու ձեռք, եւս 10 պարտքով կվերցնեմ ժողովրդի ասած, ու այս գիծը իր ընտրած, իր որդեգրած, կոչ կանեմ, որ շարունակի ու իր կողքը կայնեմ այդ 10 պարտքով վերցրած ձեռքով, որ դե կներեք էլի 7 տարի շարունակ ինչքան կարելի է հայհոյել, ինչքան կարելի է անիծել, ինչքան կարելի է սուտ, մանիպուլյացիա գեներացնել։ Այստեղ վարչապետի մեղքն էլ կա։ Վարչապետի մեղքը այնքանով է, որ իրավապահ համակարգին չի կարողացել աշխատացնի, որ իրավապահ համակարգը իր կողմից նշանակված պաշտոնյաները կամ հանցավոր անգործություն են ցուցաբերել, կամ իրավական մանկամտություն են ցուցաբերել, կամ իրավական իմպոտենտություն են ցուցաբերել, դրանցից որ մեկն է չգիտեմ, բայց մեկն ու մեկը առկա է առնվազն։ Այ այստեղ վարչապետի մեղավորությունը կա։ Ու այդ թավիշը եւ թավիշի վերջը ի վերջո պիտի տրվի։